Okay, we're in the prayer series. Աղոթքի բաժինն ենք նորից։ This is entitled Nothing Shall Be Impossible Unto Վերնագիրը You. ոչինչ մեզ համար անհնարին չէ։ Comes from the story in Matthew 17. Կարդանք Մատթեոս 17-րդ գլխից, We'll read verses 17 through 21. Մատթեոս 17-17-ից 21։ Հիսուսը պատասխան տվեց եւ ասաց. Ով անհավատ եւ մոլորյալ սերունդ, միջև երբ պիտի ձեզ հետ լինեմ եւ միջև երբ պիտի համբերեմ ձեզ, նրան ինձ մոտ բերեք։ Եվ Հիսուսը սաստեց դևին եւ նա դուրս եկավ եւ տղան նույն ժամին բժշկվեց։ Այն ժամանակ աշակերտներն առանձին եկան Հիսուսի մոտ եւ ասացին. Ինչու մենք չկարողացանք հանել նրան։ Եվ Հիսուսը նրանց ասաց. Ձեր թերահավատության պատճառով ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե նմանանեխի հատիկի չափ հավատ ունենաք, այս լեռանը կասեք, տեղափոխվիր այստեղից այնտեղ, եւ այն կտեղափոխվի եւ ոչինչ անհնարին չի լինի ձեզ համար, սակայն այս տեսակը միայն ծոմապահությամբ եւ աղոթքով կարելի է հանել։ Amen. Ամեն։ Luke 18, verse 1. Ղուկաս 18:1 Եվ նա մի արագ ասաց նրանց այն բանի վերաբերյալ, թե ամեն ժամանակ պետք է աղոթել ու չվհատվել։ Prayer is one of the most powerful weapons that we have in the spirit realm. Աղոթքը ամենաուժեղ զենքն է, որ մենք մեր հոգևոր դաշտում ունենք։ It may be also the most neglected weapon that we have. Ու միևնույն ժամանակ նաև ամենաանտեսվածը։ Jesus tells us that we should pray and not stop. Հիսուսն ասաց, որ պետք է աղոթենք ու չդադարենք։ Saying to us, don't stop until you have the answer. Չդադարենք միջև չստանանք մեր Don't պատասխանը։ stop until the situation is changed. Միջև իրավիճակը չփոխվի, չդադարենք աղոթել։ The Bible often describes people coming to Jesus. Աստվածաշունչը երբեմն նկարագրում է, որ մարդիկ գալիս են Հիսուսին It'll say something like, as many as touched him, ու ասում են, որ շատերը նրան հպվեցին, meaning not everybody made it. այսինքն նշանակում որ ոչ բոլորը կարողացան դա անել։ As many as touched him Ինչքան շատ մարդիկ որ հպվեցին նրան, says there's a possibility that you ասում է, will, որ կա հավանականություն, հնարավորություն, that somebody came to where Jesus was but could not reach him, որ or ինչ մեկը կգա այնտեղ, որտեղ որ Հիսուսն է կփորձի հասնել նրան, maybe they didn't attempt to or try hard enough. գուցե շատ չեն փորձել, շատ չեն ջանք թափել դրա համար։ It implies to us that there's a certain amount of struggle in Ու reaching God. մեզանից ինչ որ պայքար է պահանջում, որպեսզի հասնենք Աստծուն։ In Matthew 17, Jesus seems to say to us, if you just had a little faith, Մատթեոս 17-ում ասում է, եթե ընդամենը մի փոքր հավատք ունենանք, just the faith of a grain of mustard seed. մանանեխի հատիկի չափ հավատք ունենանք։ It tells us that faith is a very powerful force, Ու ասում է, որ դա շատ ուժեղ ու զորավոր հավատ է, and that if we would just exercise that ու եթե faith, դա մարզենք այդ հավատը, վարժեցնենք, then all things are possible. ամեն բան հնարավոր կլինի։ We live in a time Մենք apրում ենք մի ժամանակում, in which we have neglected or we've played down this idea of struggle in prayer. որտեղ մենք անտեսում ենք ու այդ աղոթքի գաղափարը այդքան չենք արժևորում։ We've created this kind of easy time of prayer. Այսինքն ստեղծել ենք մեզ համար հեշտ ժամանակներ աղոթքի համար։ I had a pastor friend who said to me, I only pray for the need one time. Only one time? One time. Հովիվեր ու ասում ես ընդամենը մեկ անգամ եմ աղոթում։ If I pray for it again, it's a lack of faith. Եթե նույն բանի համար նորից աղոթեմ, ոնց որ հավատքի պակասից է դա։ He saw no struggle in prayer, no reason to Ոչ մի պայքար չես տեսնում, պատճառ չես տեսնում այդ աղոթքի no համար։ reason to fast, Ոչ էլ պատճառ ծոմապահության no համար։ reason to spend a long time in Ոչ էլ prayer. պատճառ երկար ժամանակ աղոթքի մեջ կենալու համար։ We just ask and move Ուղղակի on. խնդրենք ու առաջ արժվենք։ The problem with this is that Խնդիրն այն է, որ when the answer doesn't come immediately, երբ անմիջապես մեր պատասխանը չի գալիս, we don't know what to do. չգիտենք թե ինչ անենք, I ask, խնդրենք I don't know why God hasn't answered. ու չգիտենք ինչու Աստված չի պատասխանում այդ աղոթքին։ You know, he told me if I just had faith, it would Ինձ it would ասել է, come to եթե pass. հավատք ունենամ, այդ աղոթքը պատասխանվի։ But the reality is that when we Բայց look in Scripture, իրականությունն այն է, որ նայում ենք աստվածաշնչյան համարներին, we find this consistent, diligent
seeking of God, Շարունակաբար, ջանասիրաբար այստեղ Աստծուն փնտրել ենք տեսնում։ this moving towards Christ, Շարժվել դեպի Քրիստոսը։ the people would surround him. Մարդիկ ովքեր շրջապատում են նրան։ You know, in the story of the woman who touched Եվ այն his կնոջ garment, պատմությունը, որ հպվեց Հիսուսին, Jesus was surrounded by a crowd of people. Հիսուս այդ ժամանակ ամբողջով էր շրջապատված։ So much so that when Jesus stopped that crowd and said, "Who touched me?" Ու այդ ժամանակ Հիսուսը կանգնեցրեց ամբողջին եւ ասաց, ով հպվեց ինձ։ the disciples almost laughed at him. He said, "What do you mean? Աշակերտները գրեթե ծիծաղելով ասացին, ինչ նկատի ունես տեր։ Everybody's touching you. Բոլորներ Everybody could have այստեղ touched you. հպվում են, բոլորներ կարող են հպվել քեզ։ Everybody's here, Jesus." Այսքան մարդ կա Հիսուս այստեղ։ But there was one woman Բայց մեկ կին կար, who fought through the crowd, ով որ աճեղքեց այդ ամբողջը who maneuvered through there just to touch him. ու գնաց այնտեղ ընդամենը մի անգամ հպվելուն It է։ had to be a struggle. Ու պետք է ինչ որ պայքար And անցներ։ it indicates to us Ու սա մեզ ցույց է that տալիս, sometimes որ երբեմն the answer comes պատասխանը as գալիս we է։ diligently seek Այն him. ժամանակ, երբ որ ջանասիրաբար փնտրում We ենք don't նրան, give up. չենք հանձնվում։ We have faith all the time. Ամեն ժամանակ հավատք ենք If I ունենում։ can just touch the hem of his Եթե garment, ընդամենը միայն նրա այդ քղանցքին հպվեմ, I can be made whole. ես կամբողջանամ, լիարժե կդառնամ։ We see that, and we know this. Okay, there is an enemy. Մենք գիտենք, որ կա թշնամի։ The devil's not going to go away unless Testament- we make him go away. Չի հեռանա մեզանից այնքան ժամանակ, մինչև մենք չստիպենք նրան հեռանալ։ And the truth is that there's some times that you're going to have to fight through the enemy Ու in order to ճշմարտություն reach աննավ Christ. այն է, որ մենք երբեմն պետք է պայքարենք թշնամու դեմ։ You know, Daniel was praying for an answer. Դանիելը աղոթում էր պատասխանի համար։ He wanted to understand something that God had Ու said to ուզում him. էր հասկանալ մի բան, թե ինչ է Աստված իրեն ասում։ And the Bible says he fasted for Ու 21 days. Աստվածաշունչն ասում, որ Դանիելը 21 օր ծոմ պահեց։ And in chapter 10 of Daniel, Ու Դանիելի 10-րդ գլխում verses 12 and 13, 12-13 Դանիել 12 10-ից 13 10 chapter, right? chapter 10. Այն ժամ ինձ ասաց. «Մի վախենա, Դանիել, քանի որ հենց առաջին օրից, որ սիրտդ հասկանալու ու անձդ խոնարհեցնելու տվիր քո Աստծո առաջ, քո խոսքերը լսվել են, եւ ես քո խոսքերի պատճառով եկա։ Սակայն Պարսիս թագավորության իշխանը 21 օր ինձ դիմադրեց, բայց Միքայելը, գլխավոր իշխաններից մեկը, ինձ օգնելու եկավ եւ ես նրան այնտեղ Պարսիս թագավորների մոտ թողեցի»։ Daniel prayed, Դանիելը աղոթում էր, heaven heard, չէր լսվում, sent an angel for him, լսվեց հրեշտակ ուղարկվեց նրա and համար that angel was in a spiritual battle for 21 days. ու հրեշտակը 21 օր հոգևոր պատերազմի մեջ էր։ You and I don't always understand what's happening in that Ես եւ spirit, դուք միշտ չէ որ կհասկանանք թե ինչ այդ ժամանակ but կատարվում։ we must continue to pray. Բայց պետք է շարունակենք աղոթել։ If we're fasting, we continue the fast. Եթե ծոմ ենք պահում, շարունակենք ծոմը մինչև վերջ պահել։ Daniel didn't know how long it was going Դանիելը to take. չգիտեր թե ինչքան կտևի սա։ Daniel just, it happened after 21 days. Ու սա տեղ ունեցավ ընդամենը 21 օր անց։ His fast would have ended at 21 Ու days 21-րդ օրը ավարտվեց իր ծոմը, because he had the answer. պատասխան ունեցավ։ I believe that there are demons that are fighting against the answer that is Հավատում եմ, coming your որ way. երբ որ մեր ճանապարհին պետք է գա այդ պատասխանը, դեպեր կան, որքեր պատերազում են, որպեսզի չգա այդ There's պատասխանը։ war in the heavenlies Yes. trying to prevent the answer to come. Երկնքում պատերազմ ա տեղ ունենում, որպեսզի կարողանան խոչընդոտել մեր պատասխանին։ And this is where that doctrine of pray once and it's done Ու runs ահա into թե ինչ trouble. էր այդ վարդապետությունը, որ դա սխալ կարող է առաջացնել, որ ասում մեկ անգամ աղոթենք ու դադարենք։ Because the angel seems to imply that Daniel's prayers over those 21 days is what made the difference. Ու Դանիելի այդ 21 օրվա աղոթքն է, որ հեշտակի մոտ այդ փոփոխությունը բերեց։ That Daniel's prayer won the victory. Դանիելի աղոթքով եկավ այդ հաղթությունը։ And so you and I must see that Ես եւ դուք պետք է there is տեսնենք, a war going on. որ այդտեղ կա պատերազմ, որն We ընթանում է։ stay in prayer. Ու մնանք կենանք աղոթքի մեջ։ As Jesus says, we pray, we Ինչպես don't Հիսուսն stop, we ասաց, don't faint. Աղոթենք, չդադարենք ու չվհատվենք։ Paul said to pray without ceasing. Պողոսն ասեց անդադար աղոթեք։ We're going to pray until that answer comes. Պետք է աղոթենք այնքան ժամանակ, մինչև պատասխանը կգա։
Again, Նորից. I laughed when my friend said, "Oh, I only Ես pray for it ծիծաղեցի, once." երբ ընկերս ասաց, որ պետք է ընդամենը մեկ անգամ աղոթել։ Jesus prayed for people more than once. Հիսուսն էլ մարդկանց համար մեկից ավելի անգամ աղոթում էր։ He prayed for a blind man one time. Ինքը ասում էր, որ կույր մարդու համար մեկ անգամ In աղոթել։ Mark chapter 8, Մարկոս 8-րդ գլուխ 22 through 26, we'll read that story if you want. 22-26 Yeah. 22-ից 26 խոսքեր Մարկոս 8:22-ից 26 Եվ նա Բեցայիդա եկավ ու նրա մոտ մի կույր բերեցին եւ աղաչեցին, որ դիպչի նրան։ Նա բռնեց կույրի ձեռքից ու քաղաքից դուրս տարավ եւ երբ թքեց նրա աչքերին ու ձեռքը դրեց նրա վրա, հարցրեց. թե մի բան տեսնում է, եւ նա նայեց ու ասաց. մարդկանց եմ տեսնում, կարծես ծառեր լինեն քայլելիս։ Դրանից հետո նա ձեռքերը նորից դրեց նրա աչքերին ու վեր նայել տվեց եւ նա առողջացավ ու պարզ տեսնում էր բոլոր մարդկանց։ Եվ նա տուն ուղարկեց նրան ասելով. ոչ քաղաքը մտնես, ոչ էլ քաղաքից որևէ մեկին կասես։ So even Jesus prays for a man twice. Անկամ Հիսուսը այս մարդու համար երկու անգամ աղոթեց։ We recognize that if he has to pray Ու twice, հասկանում ենք, եթե Հիսուսը երկու անգամ it's not աղոթեց, going to be unusual for us to pray twice չպետք է ինչ-որ անսովոր բան լինի մեզ համար երկու անգամ աղոթելը, or 21 days կամ 21 օր աղոթելը, or however long it takes. կամ ավելի երկար եթե տևի։ We recognize that Elijah on the mountain, Հասկանում ենք, որ Եղիան լեռան վրա he prayed one prayer and fire fell from heaven. մի անգամ աղոթեց ու երկնքից կրակ թափվեց։ Short prayer, maybe 30 Short- seconds long. Կարճ աղոթ, երևի մի 35 վայրկյան։ Yes, and the fire fell. Եվ այդ ժամանակ կրակը թափվեց։ But he begins to pray for rain. Ու սկսեց աղոթել, հետո սկսեց աղոթել արդեն անձրևի The համար։ Bible doesn't tell us how long he prayed, Աստվածաշունչը մեզ կոնկրետ չի ասում, թե ինչքան երկար but he աղոթեց, sent his servant 7 times, բայց 7 անգամ իր ծառային ուղարկեց։ praying until, Աղոթեց այնքան ժամանակ, praying until. աղոթեց մինչև We're կլիներ going to դա։ get the victory. That cloud's going to come. Մենք պետք է հաղթություն ունենանք ու այդ ամպը հայտնենք Rain's going to make it, ու անձրև գա։ but he's got to pray until that cloud Բայց ինքը appears. աղոթեց այնքան ժամանակ մինչև ամպը հայտնվեց։ Brother Clendenin said that Ֆոլքլենդեն ասում in է his early days he preached on those 7 prayers of Elijah, ու նա այդ Եղիա 7 աղոթքներն էր անում, and he հարոզում էր դրա մասին focused on that number 7. ու կենտրոնացավ Եղիայի հենց 7-րդ It աղոթքի was վրա։ 7 prayers that 7 աղոթք արեց Եղիան brought the rain. ու 7-րդ աղոթքը բերեց այդ անձրևը։ He said, "Oh, that was a great sermon. Նա Everybody ասաց, wanted որ to hear that շատ sermon." լավ քարոզ է ու բոլորն էլ այդ քարոզն ուզում են լսել։ He said it just fits in with the flesh because the flesh likes a formula, you know. Մարմնին այդ բանաձևն է պետք, ինքը սիրում է այդ բանաձևը։ Do X and you'll get Y. Դու քո գործն արա ու կտեսնես թե ինչ կլինի։ So he was ready to preach it one night. Նա մի օր որոշել էր քարոզել, God said to him, ասաց նրան ասաց. "I've heard enough of that foolishness." Ես բավականին այդ արմատության մասին արդեն լսել եմ։ Elijah would have prayed Եղիան 100 աղոթում էր times. 100 անգամներ, if that's what it would have taken. եթե դա պահանջվեր։ There's no special number, Հատուկ nothing special about the number 7. ինչ որ հատուկ բան չկա այդ 7 թվի հետ։ Elijah knew that God was going to hear Եղիան գիտեր, որ Աստված լսելու է իրեն։ and he was going to pray into those Ու heavens. ինքը կաղոթի այնքան ժամանակ միջև այդ ամենը տեղի կունենա։ We recognize Մենք հասկանում ենք, that there is for us, որ այս ամենը մեզ համար է։ no matter who we are. Անկախ նրանից մենք ով ենք։ As I said, Elijah has Ինչպես արդեն just called ասացի, fire from heaven. Եղիան աղոթքով հենց երկնքից կրակ իջեցրեց։ Great faith. Մեծ հավատք էր դա։ And yet he prays 7 times for that Բայց rain. հետո միևնույն ժամանակ անձրևի համար 7 անգամ աղոթեց։ So it is not oh, I'm a man of faith, I don't have to pray once. Այսինքն խոսքը նրա մասին չէ, որ ես հավատքի մարդ եմ, ինձ ընդամենը մեկ անգամ է պետք It աղոթել։ depends upon the Այլ circumstance in which we կախված է find ourselves. հանգամանքներից, որի մեջ մենք կգտնվենք։ What's going on in that spirit realm? Թե ինչ է տեղ ունենում այդ հոգևոր դաշտում։ We don't know what's happening. Մենք չգիտենք ինչ է տեղ ունենում So այդտեղ։ we have to learn to pray Դրա համար until that պետք է answer comes. սովորենք աղոթել այնքան ժամանակ, մինչև կգա պատասխանը։ We've got to believe that God's Ու going պետք to է hear an answer. հավատանք, որ Աստված կլսի այդ We've got to պատասխանները։ we've got to continue until the answer comes to us. Շարունակենք այնքան ժամանակ աղոթել, այնքան ժամանակ, մինչև պատասխանը կգա։ Ephesians chapter 4 and verse Եփեսացիների 27. 4:27
Եվ սատանային տեղ մի տվեք։ Give no place to the devil. Is that all? Եվ սատանային տեղ մի տվեք։ This tells us something about the devil. Այստեղ մեզ խոսում է սատանայի մասին։ He's always looking for a place. Նա միշտ մի տեղ է ման գալի։ He's always looking for a way in. He's always looking for a way into our Ինչ lives. ճանապարհ դեպի մեր կյանք բերող։ He's a roaring lion, according Ինքը to Peter. մռնչացող առույցի պես է։ He comes with fear. Գալիս է բախ He բերելով, roars at us. մռնչում է մեզ վրա։ If we don't resist him, Ու եթե չենք դիմադրում if նրան, we aren't alert to his activity, եթե չենք կանգնեցնում նրա then գործողությունները, he will devour us, նա այդ ժամանակ այդ հարցակումը կգործի, distract us, կշեղի մեզ, discourage us. մեզ կհուսահատեցնի։ And in this case, it brings us to this idea. Ու մեզ այս դեպքը մի գաղափար է բերում։ Faith says, I am for God. I Հավատքն ասում է, որ want God to work. Աստծո կողմից եմ, այսինքն այն գործն է, որ Աստված անում է։ But at the same time, faith says, I've got to fight against that devil. Միևնույն ժամանակ նաև հավատքն ասում է, որ ես կպայքարեմ դեպի դեմ։ I've got to silence that lion. Ես կլրացնեմ այդ առյուծին, I've got to resist him. ես դեմ կկանգնեմ նրան։ James says to resist the devil. Հակոբոսը մեզ ասում է, որ պետք է դեմ կանգնեք I draw սատանային։ near to God, Պետք է մոտենամ Աստծուն but I also resist the enemy. ու միևնույն ժամանակ դեմ կանգնեմ սատանային։ Prayer will draw me. Աղոթքն Near ինձ to կմոտեցնի Աստծուն։ At the same time, I've got to resist what the devil is doing. Միևնույն ժամանակ ես պետք է դեմ կանգնեմ այն ամենին, ինչ որ դևն է անում։ If I don't resist, Եթե դեմ չկանգնեմ, he will չհակառակվեմ, devour us. Fear will overwhelm us. այդ վախը կհաղթահարի մեզ, կհաղթի մեզ։ Now apply that to your prayers. Հիմա Okay? սա վերագրենք մեր աղոթքին։ We're praying for someone who's sick. Ինչ որ մեկի համար աղոթում ենք, ով որ հիվանդ է, Then we have to pray against that sickness. ու մենք պետք է աղոթենք ինչ որ հիվանդության դեմ, We pray for God to heal. աղոթում ենք, որ Աստված բժշկի, We can declare life, կարող ենք wholeness, կյանք հրճակել, սրբություն հրճակել, but we also tell that sickness to leave. ու միևնույն ժամանակ կարող ենք ասել, որ այդ հիվանդությունը հեռանա։ I've got to be against that sickness. Ես պետք է այդ հիվանդությանը դեմ կանգնեմ։ I've got to be against everything that's causing problems in their body. Ու այն ամենին դեմ կանգնեմ, որը մարմնին մոռաց։ I don't know. Ոնց որ արգել կառաջացնի մարմնի համար։ The same is true about holiness. Նույն ճշմարտությունը գործում է սրբության համար։ I can't just say, God, make me holy, Ես ուղղակի չեմ կարող ասել, Տեր ինձ սրբացրու։ with also without rejecting the sin that we know Մենք is դրա համար կարիք ունենք նաև մերժելու մեղքին։ okay. I've got to be for God and against the enemy. Ես պետք է լինեմ Աստծո կողմից ու դեմ լինեմ հակառակվեմ սատանային։ Prayer is that battleground where the victory is going to take place. Պետք է աղոթքի մեջ պատերազմենք եւ հաղթություն կունենանք We're engaged in a battle. ու պետք է այդ պատերազմի մեջ ներգրավենք։ And faith demands that Ու հավատքը պահանջում է, I come against that enemy. որ ես պետք է գնամ դեպի այդ սատանան։ Թշնամին։ In that story of Luke 18, Ղուկաս 18-ի պատմության մեջ Jesus gives us a promise. Հիսուսն այստեղ մեզ տալիս է մի խոստում։ He tells the story of an unjust judge. Դատավորի անարդար դատավորի պատմությունն է այստեղ։ The widow comes over and over and over, just Այրիկին շարունակ անընդհատ գալիս է նրա մոտ demanding justice. ու արդարություն պահանջում։ And then he turns to God. Ու հետո դարձի գալիս դեպի Աստված, գնում դեպի Աստված, Verses 6 through 8. Ղուկաս 18:6-ից 8։ Եվ Տերն ասաց. լսեցեք, թե անիրավ դատավորն ինչ է ասում։ Իսկ Աստված ինչքան էլ համբերող լինի, միթե իր ընտրյալների համար արդարությունը պիտի չպաշտպանի, որոնք ցերեկ ու գիշեր աղաղակում են իրեն։ Ասում եմ ձեզ, թե նա շուտով նրանց իրավունքը կպաշտպանի, բայց երբ մարդու որդին գա, արդյոք հավատ կգտնի երկրի վրա։ Notice they're crying out to him day and night. Տեսնում ենք, որ օր ու գիշեր աղաղակում էր։ There's a diligently seeking. Այսինքն ջանասիրաբար փնտրտուք կար այստեղ։ There's a prayer unto the Lord always. Աղոթք կար այնքան ժամանակ, միջև Տերը This is Paul's pray without ceasing. այս Պողոսի ասած անդադար աղոթքն էր, որ And he Տերը says պատասխանի։ if we can but hold on, Ու ասում են, որ մենք կարողանանք դա պահել, continue in prayer, շարունակել աղոթել, then our God who loves us
Եվ այդ ժամանակ մեր Աստված, ով որ God who is սիրում է, just Աստված, ով որ արդար է, will come կգա and bring justice to եւ us. արդարություն կբերի մեզ։ We've got to be able to Ու continue դրա in համար մենք prayer. պետք է կարողանանք աղոթքի մեջ շարունակել, հարատևել։ Amen. Ամեն։ You know, let's see. Brother Clendenin, here he is saved at 27. Հովիվ Քլենդենենը փրկվեց 27 տարեկան հասակում։ 4 years later, 31, begins to preach. 4 տարի անց 31 տարեկանում սկսեց քարոզել։ He is an evangelist traveling from church to Ավետարանի չէր church, եկեղեցուց եկեղեցի էր ճանապարհորդում։ preaching almost every night of the week. Գրեթե շաբաթվա ամեն օր այդ երեկոյան քարոզում էր։ And so he went to a church in a small town. Ու մի փոքր քաղաքում մի եկեղեցի կար, այդտեղ էր And it was գնացել։ a church that had been through a terrible sin. Okay. Եկեղեցի էր, որը սարսափելի մեղքի միջով էր անցել։ The former pastor Նախորդ հովիվ։ had committed adultery with a woman Նախորդ in the հովիվը church. եկեղեցում մի քույրերից մեկի հետ շնություն էր գործել։ They ran off with all the money, and Նաև գումարների հետ կապած խնդիրների մեջ էին։ everybody in town knew what had happened. Քաղաքում բոլորը գիտեն թե ինչ էր տեղի It's ունեցել։ embarrassing for everyone, Ու բոլորի համար ամոթալի էր սա։ discouraging for everyone. Բոլորը հուսալքված էին։ Brother Clendenin's friend came to pastor that church. Քլենդենենի ընկեր այդ ժամանակ գնաց հովի մոտ And so եկեղեցի Brother Clendenin has come to hold that revival, preach every day. ու հով Քլենդենեն այնտեղ այդ արտնության համար ամեն օր քարոզում էր։ So he preaches that first week, Առաջին շաբաթը քարոզեց and God moves greatly, and people ու are saved. Աստված մեծ ձևով շարժվում էր, մարդիկ փրկվում էին, քաջալերվում էին The house is full of people. ու այդ եկեղեցին լի էր մարդկանցով։ He's preaching on a Saturday night, Շաբաթ երեկոյան քարոզում էր and he was very tired. He told the Lord that he would take some time off Շատ հոգնած էր ու Տիրոջն ասել էր, որ մի փոքր ժամանակ ա ուզում վերցնի։ right after this meeting. Ու հենց այս ժողովից հետո, անմիջապես հետո But in the process of everything was going well, the pastor asked him to stay another week. Բայց քանի որ ամեն բան լավ էր ընթանում, հովիվը այդ եկեղեցու խնդրեց, որ մի փոքր ժամանակ էլ մնա։ But he's preaching a sermon. Մի քարոզ էր քարոզում, Jesus the Conqueror. որ Հիսուսն է հաղթողը։ And while he's preaching, Ու մինչ ինքը քարոզում էր, he had a massive heart attack. heart attack, Heart attack. այդ սրտի կաթված տեղ ունեցավ։ He went numb, fell off on the floor. Pastor Yeah. Հովիվը ընկավ գետնին, There was a nurse. She came բուժքույր rushing կար այդտեղ, forward. նա եկավ, վազեց His դեպի։ wife was there. She came rushing Կինն էր forward. այդտեղ, ինքը մոտեցավ նորից հովի մոտ, Nurse couldn't find a pulse. Thought he was dead. ու բուժքրոջ թված, որ նա մահացել է։ His wife was praying over him. Կին աղոթում էր հովի համար, իր ամուսնու համար։ And he did come to. He came to. And they went to the pastor's house and let him Ու նրան rest there. տարան արթնացավ, նրան տարան հովի տուն, որպեսզի հանգստանա։ And he went to his wife's family's house. Գնաց կնոջ ընտանիքի մոտ, 3 days later, he had 3 օր անց another heart attack. եւս մեկ սրտի կաթված, And they didn't know what to do. չգիտեին թե ինչ անեին։ And God laid it upon his heart. Աստված այդ իր ձեռքը դրեց նրա սրտին Said to his wife, ու կնոջն ասաց. take me down to the hotel, Հորին ասաց, ինձ տար հյուրանոց։ and I'm going to pray and seek God. Ու ես կգնամ այդ հիվանդանոցում կաղոթեմ ու կփնտրեմ Տիրոջը։ She didn't want to do that, Կինը չէր ուզում ամուսնուն տաներ հյուրանոց։ afraid if he had another heart attack, Վախենում էր, որ այդ սրտի կաթվածը նորից կկրկնվի։ no one would ever know it. He would be dead. Ու ոչ մեկ չի իմանա ու ինքը կմահանա։ He said to her, if I stay here, I'm going to die. Բայց հորին ասաց, եթե այստեղ մնամ, այդ ժամանակ կմահանամ։ So he went down and they checked him in. Գնացին հյուրանոց, Told the hotel, I don't need anything. հյուրանոցի աշխատողին ասացին, որ ոչինչ պետք չէ իրեն, I'm just going to stay here. ուղղակի ուզում է մնալ այստեղ։ And so he began to read his Bible. Սկսեց իր աստվածաշունչը կարդալ, Couldn't lay down. չէր կարողանում պարկել, If he laid down, he couldn't breathe. որտեղ պարկած ժամանակ չէր կարողանում շնչել, Sat in a chair. նստեց աթոռին, He read for days. Read the Bible for days. աստվածաշունչ օրերով կարդում էր, աղոթում էր, Seeking God. փնտրում Աստծուն։ After 9 days, 9 օր անց he was reading in Psalms. Սաղմոսներից մեկն էր կարդում։ Okay.
He was reading in Psalms chapter 9 and verse 10. Կարդում էր Սաղմոս 9:10. Եվ նրանք, որ քո անունը գիտեն, քեզ են հուսալու, քանի որ քեզ փնտրողներին ով Տեր դու չլքեցիր։ He said that verse just jumped off the page to him. Ու ասում այդ էջի վրա այդ համարը ինքը նկատեց։ It did not say, feel him, or see him, or touch him. Չէր ասում լցրու նրանով կամ հպիր նրան, Those who seek him. այլ ասում է նրանք, ովքեր փնտրում են The նրան։ Lord has not forsaken those that seek him. Տերը կգա նրանց մոտ, ովքեր փնտրում են իրեն։ And he said to himself, Ու ինքն no իրեն one has ասում է, sought you any more than I have in these 9 days. որ այս 9 օրերի մեջ ես միայն քո կարիքն ունեմ։ And a great assurance just came over Ու him. մեծ վստահություն է գալիս նրա վրա։ He said he felt like a hand reached up into his chest, Ասում է ինքը ձեռքը տարավ իր կրծքավանդակի մոտ, squeezed his heart. ոնց սեղմելով իր սիրտը։ He jumped out of the chair, Աթոռից ցածկեց, fell over the bed, ընկավ անկողնու վրա, broke the bed, անկողինը կոտրվեց, ran out into the hallway ու այդ ամբողջ ընթացքում այդպես in his pajamas, իր նաև իր գիշերանոցով completely healed. ամբողջ այդ ժամանակ ամբողջովին բժշկվեց։ God had healed him. Աստված բժշկեց կատարյալ իրեն։ He had believed God, Նա հավատաց Աստծուն, sought God, փնտրեց Աստծուն and touched God. ու հպեց նրան։ Amen. Ամեն։ We recognize that there is Մենք sometimes a հասկանում ենք, որ struggle. երբեմն մենք ունենում ենք ինչ-որ պայքար։ It is a battle. Դա պատերազմ է։ We can't give any place to the enemy. Չպետք է սատանային tեղ տանք We can't walk and live in fear. ու չպետք է վախի մեջ քայլենք։ We wrestle not against flesh and blood, Paul Ու said. մեր պատերազմը մարմնի դեմ չէ։ People are not our enemy. Մարդիկ չեն մեր ճշնամիները։ We have to pray against those Ու principalities and պետք է այդ powers. իշխանությունների զորությունների դեմ աղոթենք։ Wrestling implies close contact fighting. Ու դրա համար մեզ այդ պատերազմն է պետք, պայքարը։ Two guys that are wrestling are face to face. They're in Ինչպես close contact. երկու մարդիկ իրար հետ պատերազմում են, մարտնչում են։ God says we Աստված wrestle against ասաց, those things. որ մենք այս տեսակ բաների դեմ ենք They are մարտնչում, right here, close to որ us. նրանք մեզ շատ մոտ են։ He says we will win. Amen. Ու ասում են, որ մենք կհաղթենք։ Ephesians 6 and verse 13, I think. 14. Եփեսացիների whatever that is. 6-ը, Having done all to stand, stand, he says. 6, which one? Somewhere in there. Having done all to stand, we stand. Verse 13, 14, something like that. 14. 14. 6:14 Ուստի կանգնեցեք ձեր մեջքերը ճշմարտությամբ գոտեպնդելով եւ արդարության զրահ հագնելով։ Amen. We're going to fight, but we're going to win. Մենք կպատերազմենք ու հաղթություն կունենանք։ We have to understand that this is a battle that we're in. Ու պետք է հասկանանք, որ սա մի պատերազմ է, որի մեջ մենք գտնվում ենք։ It is a fight of faith. Սա հավատքի պատերազմ And է, faith is that ability to stand against the enemy. որը կարողանանք, որի միջոցով կկարողանանք կանգնել ճշնամու դեմ։ God is looking for those who can intercede, Աստված փնտրում է մարդկանց, ովքեր կկարողանան բարեխոսել, those who will not give up, նրանց, ովքեր չեն հանձնվի, those who are going to recognize that this is a battle. ովքեր կհասկանան, կճանաչեն, որ սա պատերազմ է, We need to be praying for our people and our church. որ կարողանանք աղոթել մեր եկեղեցու ժողովրդի The համար, devil is attacking families, հասկանանք, որ սատանան այդ դևերը փորձում են հարձակվել ընտանիքների attacking վրա, marriages, ամուսնությունների վրա, attacking young people and children. երիտասարդների, երեխաների վրա։ We have to pray for one Ու another. դրա համար մեկս մյուսի համար պետք է աղոթենք, If not, marriages will break down, որպեսզի այդ ամուսնությունները չկործանվեն, our youth will backslide, որ մեր երիտասարդությունը չկորսվի fall away from God. ու չհեռանանք Աստծուց։ We've got to be in prayer. Մենք պետք է աղոթքի մեջ լինենք։ We cannot allow the Ու enemy չպետք է թույլ տանք, որ թշնամին to walk among us. մեր միջով քայլի։ God says to us, Աստված մեզ ասում է 2 Corinthians chapter 10 verse 4, Երկրորդ Կորինթացիների 10:4-ը, our weapons are mighty through God to the pulling down of strongholds. 2 Corinthians, Երկրորդ Կորինթացիներ 10:4։ 2 Corinthians 10:4. We're going to read it. Քանի որ մեր պատերազմի զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով հզոր ամրություններ խորտակելու համար։ Amen.
Amen. We have that ability to pull Ու դրա down the համար strongholds of պետք the է enemy. կարողանանք այդ պատերազմը տանել թշնամու դեմ։ Isaiah 54 and 17. Եսայա You might know that. No weapon formed against me. will prosper. Եսայայում 46-ում ասում որ ոչ մի զենք մեր դեմ հաջողություն չի ունենա։ Paul talked about fighting the beast of Ephesus. Պողոսը նաև խոսում է Եփեսոսի գազանի դեմ պատերազմելու մասին, We have no historical record of him ever doing that, որ մենք չպետք է literally. բառացի կերպով թույլ տանք նրան այդ ամենը գործի։ But he did fight a great big spiritual battle. Ու այդ մեծ հոգևոր պատերազմը պետք է տանենք։ The city was given over to idolatry. Ու քաղաքը, որը լցված է շնությամբ, Paul's preaching. Պողոսը քարոզում էր այդտեղ, He's praying. աղոթում էր, Revival comes. ու արթնություն եկավ։ They burn all of their books, all of their Իրենց sorcery and այդ witchcraft. գրքերը, իրենց այդ աղբյուրները ամբողջը վառվեցին։ And the idol makers are rising up against him. Ու այդ կուրքեր ունեցողները նրանք ուղակի դեմ կանգնեցին նրան։ But you can guarantee that Paul was at prayer, Երաշխավորում ունենանք նրան, որ Պողոսը, ինչպես ասում էր, պետք է աղոթենք։ fighting the devil for that city. Ու պատերազմեն քաղաքի համար այդ թշնամու դեմ։ He described it as fighting the beast of Նկարագրում էր Ephesus. ինչպես Եփեսոսի գազանի դեմ պատերազմելը։ We have to see Ու դրա համար պետք է տեսնենք, that the God of this world is որ still at այս work. աշխարհի Աստված շարունակում է գործել։ Amen. There's a verse in 2 Corinthians chapter 4. 2 Corinthians chapter 4. Let's see. Yeah, verses. Well, we can read 3 through 6 there. 3 to 6 3 to 6. Երկրորդ Կորինթացիներ 4:3-ից 6 Սակայն եթե մեր ավետարանը ծածկված է, ապա այն ծածկված է միայն նրանց համար, որոնք Կորինթյան են մատնված, որոնց մեջ այս դարի Աստվածը կուրացրեց չհավատացողների մտքերը, որպեսզի Քրիստոսի փառավոր ավետարանի լույսը չծագի նրանց վրա, Քրիստոսի, որ պատկերն է Աստծո, որովհետև մենք մեզ չենք քարոզում, այլ Քրիստոս Հիսուսին, Տիրոջը, իսկ մեզ որպես ձեր ծառաների Հիսուսի համար, որովհետև Աստված որ հրամայեց, որ լույսը փայլի խավարից, նա ինքը փայլեց մեր սրտերում, Աստծո փառքի մատության լույսը տալու Հիսուս Քրիստոսի դեմքով։ The word that Paul uses here is Այն խոսքը, որ այստեղ Պողոսն օգտագործում է, that Satan has blinded us with որ Սատանան կուրացրել է մեզ a cloud. We այդ cannot see. ամպերով, կուրացրել է, ու մենք չենք կարողանում տեսնել։ It would be like a fog. Ու մենք այդ հոտի պես ենք, չենք կարողանում տեսնել։ People, you can only see so far in that fog. Ու շատ հեռուն մենակ կարող ես տեսնել։ And Satan is the one doing Ու this. Սատանան այն մեկն է, որն այս գործն անում է։ So we have to Ու understand. դրա համար մենք պետք է հասկանանք, But we not only preach the որ gospel, ոչ միայն ուղակի ավետարան ենք but we քարոզում, also have to bind that strong man. այլ նաև պետք է այդ ուժեղ մարդուն կապենք։ We have to come against that fog that is in the world. Պետք է գանք այդ ուժի դեմ, որ աշխարհում է։ In order for revival to come to Որպեսզի Ephesus, արթնությունը գար Եփեսոսում, Paul's going to have to come against that God of this Պողոսը world. պետք է այս դարի, այս աշխարհի այդ իշխանի դեմ գար։ What Jesus Աստծո դեմ։ describes as that strong man, Ու նկարագրում է, որ այդ ուժեղ մարդը, that we bind the strong man որ and մենք պետք է steal his կապենք ուժեղ goods. այդ մարդուն եւ գողանանք նրանից այդ ուժերը։ Now, if that was true for Ephesus, Սա ճշմարտություններ է հանդիսանում Եփեսոսի համար։ we believe it's true for every city Ու in the հավատում ենք, world. որ աշխարհում գտնող յուրաքանչյուր քաղաքի համար սա ճշմարտություն There է։ are spiritual forces in Որ every կան city հոգևոր ուժեր ամենտեղ։ looking to blind people to the Ու պետք truth է of the gospel. փնտրում են այդ կույր մարդկանց, որպեսզի նրանք չլսեն We ավետարանը։ preach Christ. Պետք է քարոզեն He's a Քրիստոսին։ light that shines through that Որն fog. այն լույսն է, որ շողում է այդտեղ։ If we'll pray, Ու եթե մենք աղոթենք, people will come to Christ. մարդիկ կգան Քրիստոսին։ If we'll pray, Եթե մենք աղոթենք, God will send a conviction of the Holy Spirit. Աստված Սուրբ Հոգի այդ հանդիմանությունը կուղարկի։ We must pray, Մենք պետք է preach this աղոթենք, gospel, քարոզենք այս and ավետարանը։ know that nothing will be impossible. Իմանանք, հասկանանք, որ ոչինչ անհնարին չէ։ God can save, Ու amen? Աստված կարող է փրկել, He ամեն։ can save Նա կարող է and փրկել will save. ու կփրկվենք։ Again, we resist the devil. Նորից մենք այստեղ պետք է հակառակվենք սատանային He has to flee from ու us. կփախչի մեզանից։ Turn our prayers against that enemy. Ու մեր այդ աղոթքները պետք է շարունակենք, որպեսզի նա պարտվի։ Whatever he's doing,
Ինչ էլ որ նա անում to է, reject his attack, պետք է մերժենք նրա resist his հարձակումները, attack, պետք է հակառակվենք նրա to resist հարձակումներին, the fear that he brings, պետք է հակառակվենք այն ուժերին, որ նա ուղարկում and է, come near to God. ու գանք ու ծնկի գանք Աստծո առաջ։ Nothing will be impossible Ու to մեզ that համար person այդ մարդու համար ոչինչ անհնարին who չի լինի, comes to God with faith ով հավատքով գալիս է դեպի Աստված and continues until that answer ու comes. շարունակում այնքան ժամանակ մինչև իր աղոթքի պատասխանը ստանում։ I don't know, you may hear this story twice. Չգիտեմ, միգուցե արդեն լսել եք երկու անգամ այս պատմությունը։ One of the great revivals in North America happened in Իսկ այն Canada. Ամերիկայում, Կանադայում այդ հարթություն է տեղի ունեցել։ There's a small town of about 10,000 people. Փոքր քաղաք էր այնտեղ, որի բնակչությունը մոտ 10,000 մարդիկ էին։ It's primarily of native Indian. Հիմնականում այնտեղ բնակիչները հնդիկներ էին։ A friend of Brother Clendenin was called to be a missionary there. Ու այնտեղ որպես միսիոներ Հովիվ Քլենդենենը գնում է ծառայության։ He went and began Գնում trying է to establish a church. փորձում է հիմնել եկեղեցի։ 10,000 people, nobody wanted to hear the gospel. 10,000 մարդկանցից ոչ ոք չէր ուզում լսել ավետարանը։ Nobody wanted to come to church. Ոչ ոք չէր ուզում գալ եկեղեցի։ They just didn't want to hear it. Ուղղակի չէին լսում։ And over time, this preacher would be beaten. Քարոզողին ծեծում էին։ One time they beat him, left him in the snow to die. Ու մի անգամ այնքան էին ծեծել, ձյան մեջ թողել էին, որ մահի հասներ։ He had a family. His family was saying, "Oh, let's find somewhere else to go. Ու ընտանիքովի խնդրել էր, որ ինչ-որ միտեղ այլտեղ գտնեն, որպեսզի այլ ուրիշ տեղ գնան ծառային։ But he couldn't leave. God Բայց wouldn't չէր let him կարող leave. թողնել այդ քաղաք, որ Աստված էր նրան This ասել։ is where God has called me. Նա ասաց, սա այնտեղն է, որտեղ Աստված ինձ կանչել է։ He says, no matter what happened, Ու ասաց, անկախ նրանից ինչ կլինի։ he preached and preached, and no one would listen. Շարունակ քարոզում էր, չնայած նրան, որ ոչ մեկ չէր լսում։ One day he went to the grocery store with his Ու son, մեկ օր մի հատ մթերային խանութ էր գնացել իր որդու հետ, and he saw two men ու տեսավ երկու in the մարդկանց parking lot այդ having a beer. ավտոկանգարի մոտ, որտեղ որ մեքենաներն են կանգնած։ Looks like they might have had more than one. Sorry, could you? Might have had more than one beer. Այնտեղ Probably drunk. գարեջուր էին խմում, հավանաբար արդեն հարբած էին այդ երկու տղամարդիկ։ The man says to his son, Ու հովիվը տղուն ասաց, իր տղային "You just ասաց. go on inside. I'm going to go talk to those two guys." Դու ներս գնա, ես ուզում եմ գնամ այս երկու մարդկանց հետ խոսեմ։ His son, please, Dad, don't. Տղան ասաց, խնդրում եմ, պապ, մի գնա։ They don't want to hear it. Նրանք չեն ուզում լսել։ They're drunk. Հարբած են, Let's get our groceries and go home. արի մեր մթերքները վերցնենք ու տուն գնանք։ And he said, "I won't take too long. I just want Ասաց, to say a few." երկար չի տևի, շատ կարճ։ And that day, Ու այդ օրը, as he preached to these two drunk, երբ նա քարոզեց the այս parking lot, կանգառում այդ երկու հարբեցող մարդկանց, the Holy Spirit fell. Սուրբ Հոգին լցվեց նրանց վրա։ And they repented of their sins right there. Ու հենց այդտեղ իրենց մեղքերից ապաշխարեցին։ And the church was born. Ու եկեղեցին ծնվեց։ And a revival Ու արթունությունը began to flow through that սկսեց city. հոսել այդ քաղաքում։ Brother Clendenin went to preach there. Հովիվ Քլենդենենը գնաց այդտեղ քարոզելու And he says by the time he got there, ու ասաց այն ժամանակ, երբ որ ինքը հասավ այդտեղ, almost every person in that village, գրեթե այդ 10,000, գյուղի 10,000 մարդիկ էլ had come to Christ. Քրիստոսին էին դարձի եկել։ Most of them baptized in the Holy Spirit. Մեծամասնությամբ Սուրբ Հոգով մկրտված էին։ He had never seen anything like it. Ու ասում էր, որ երբևէ նման բան ուրիշտեղ չէր տեսել։ It's possible. Հնարավոր է։ Amen. Ամեն։ I was preaching in a village in China, Ես Չինաստանի գյուղերից մեկում քարոզում էի։ and again underground church. Նորից ընդհատակյա եկեղեցի էր։ This training center was in the middle of a cornfield. Այս եգիպտացորի դաշտի կենտրոնում էր գտնվում այդ ուսուցման կենտրոնը։ We gathered about 200 people in that Մոտ cornfield. 200 մարդիկ էին հավաքվել այդ կոնֆերանսին։ And then we'd sleep in a house and around the corner off in Ու դրա the մոտ village itself. գյուղի մոտ մի տուն կար այդտեղ էին գնում քնելու։ And they said to me, well, you don't have to worry about being seen here. Ու բինգսի։ Being seen. Նա ասում էր չանանք ստանաս որ քեզ կնկատեն They այստեղ։ didn't try to hide me at all. Ինք բայց փորձում են մարդիկ անընդհատ ինձ թաքցնել մարդկանցից։ He says, we've been here many years. Ու ասում են մենք տարիներ շարունակ այստեղ ենք եղել։ When we came, nobody believed in Jesus. Երբ մենք նոր ենք եկել այստեղ ոչ ոք Հիսուսին չէր հավատում։ But now about 95% Ու հիմա 95%-ը are saved.
փրկված են։ We've been ministering to them, Ծառայում էինք նրանց, loving them. սեր ցույց տալիս։ Somebody needed help, we'd help Երբ them. որ ինչ-որ մեկը կարիք ուներ օգնության But օգնում in էինք, every open door that we had, ու we preached յուրաքանչյուր Jesus. բաց դուռ որ ունենում էինք, հնարավորություն քարոզում էինք։ Their entire village Ու ամբողջ գյուղը come to Christ. եկավ Քրիստոսին։ It's possible. Հնարավոր է։ Amen. Ամեն It's possible. հնարավոր է։ Father, Հայր, we believe that nothing is impossible մենք unto հավատում ենք, us. որ մեզ համար անհնարին ոչինչ չկա։ You are the Almighty God. Դու ես ամենակարող Աստված։ You are able to do exceeding Ու դու- and abundantly more Ի վիճակի ես մեր պատկերացածից ավելին անել։ than we can ask or think. Կամ այն ավելին անել, քան մենք կարող ենք խնդրել կամ մտածել։ So I pray, Lord, that you will in this Դրա hour համար աղոթում ենք, որ քո կամք այս տունը break the blindness of our own, overcome our own blindness. որ մենք կարողանանք աղոթում ենք, որպեսզի կարողանանք մեր այդ սեփական կուրությունը հաղթել։ Break through the limitations that we have placed upon you. Ճեղքում բերել այն ամենին, որ մենք կարողանանք հույսներս դնել քեզ վրա։ Truly, there's no one Որ հասկանանք, who cannot be saved. որ չկա որևէ մեկ, ով չկարողանա փրկվել։ There is no sickness that Չկա cannot մի be healed. հիվանդություն, որ չբժշկվի։ No demon-possessed person Որ չկա մեկ, ով որ չկարողանա who ազատագրվել։ cannot be delivered. Ով չկարողանա ազատագրվի։ Let us see your greatness of your Որ power մենք քո մեծությունն ու զորությունը տեսնենք։ and the great potential there Այդ is մեծ պոտենցիալը տեսնենք, որ as կա։ we become praying people. Երբ որ մենք դառնանք աղոթող մարդիկ, That we pray in faith որ աղոթենք ու առնչվենք այդ and ամենին։ continue in faith Աղոթենք ու հավատքի մեջ շարունակենք։ until heaven hears us Այնքան ժամանակ միջև երկինքը and կլսի the մեզ answer comes. ու պատասխանը կգա։ We give you thanks, Մենք գոհանում ենք քեզանից, praise in the name of Jesus. փառավորում Հիսուսի անունով։ Amen. Ամեն։